Հայաստանում Ամերիկայի դեսպանը ոգևորված է որոտան կասկադը ամերիկյան ընկերությանը 180 միլիոն դոլարով սեփականաշնորհելու փաստով։ Այս ներդրումը երբևէ ԱՄՆ-ի կողմից արված ամենամեծ ներդրումը կլինի Հայաստանի Հանրապետությունում։ Տնտեսագետ Հրանտ Բագրատյանը բացարձակապես ոգևորված չէ ամերիկյան ներդրումով, կասկադը 180 միլիոն դոլարից էլ թանկ է, արժե մոտ 1 միլիարդ դոլար, իսկ գնորդն էլ հեղինակություն չէ էներգետիկ ոլորտում։ Դա ընդհանրապես 1000-րդ ընկերությունն է էներգետիկա ոլորտում Միացյալ Նահանգներում, 1000-րդ, 100-ի մեջ էլ չէ։ Ընդհանրապես պարոն Բագրատյանը զարմացած է, ինչ պարտադիր էր որոտան կասկադի նման հզոր ձեռնարկությունը տալ օտարներին։ Ես վախենամ, որ սա պատմություն ավարտվի, որ մի 2-3 տարի հետո իրենք կվերավաճառեն ռուսներին կամ թուրքերին կգնան։ Տնտեսագետը գլխի է ընկնում, թե ինչի արել մեր կառավարությունը, պարզապես որոշել է այս մեկը ռուսներին չտալ, հանուն դիվերսիֆիկացիայի։ Փորձենք մի կերպ տալ, քանի չեն եկել, չեն ասել ուզում ենք, եւ երբ որ ասեն ուզում ենք, ստիպված ենք լինելու տալ։ Ու ես կարծում եմ, որ որոտանը ամերիկացիներին վաճառելու այսպես չակերտավոր դաբրոն նույնպես ստացվել է Ռուսաստանից։ Հայ Գևորգյանը հակված չէ մտածել, թե իշխանություններն այս գործարքից ատկատներ են ստացել։ Կարող ենք ինչ-որ տեղ ենթադրել, որ գործ ունենք քաղաքական ատկատների, հա, եթե պայմանական ինչ-որ անուն դնենք դրան։ Տնտեսական լրագրողը դրական մի բան է տեսում սեփականաշնորհման մեջ, վերջապես մի ձեռնարկություն պոկեցին կամայական շահագործումից։ Կային խոսակցություններ, հա, այսպես ասենք, որ դրանից սնվում էր Սյունիքի, այսպես ասած, տեղական իշխանիկների այդ խմբավորումը։ Տնտեսագետ Վարդան Բոստանջյանը կարծում է, որ Հայաստանն էներգետիկ առումով հայտնվեց Ամերիկայի և Ռուսաստանի բախման կետում։ Թե ինչ գծագիր կգծեն, ոնց բսակասություններ կարաջանա իրենց մեջ, թե ոչ, կյանքը ցույց, ժամանակը ցույց կտա։ Հիշեցնենք, որ 2 օր առաջ կառավարությունն առաջին անգամ Հայաստանի էներգետիկ ձեռնարկությունը վաճառեց ոչ ռուսական ընկերության։